Այս սատղեկն են։ Բավշե սովաշ չեն։ Պարապես։ Տիկոնը սովաշ չի, Դավոն է, Լաշն է։ Ես բավշե սովաշ։ Վահան է։ Ստե բավշե կուշտերի թևն է, Կարենն է մեր։ Այսօրվա մենյուն ախպեր Բադրը։ Մենք սա օգնած վիճակա գործ։ Այսա համեցեք մեր ռեստորանային համալիր, քաղաքում սենց բաներ չեն տալիս, տեղինը համովա։ Պոստերում ուտելու բան չկա, հա։ Հա, պոստերում, հա, ճիշտ է, այսօր մեր աչքով ընկավ, որ բանա համազգես չունի, բանակը սնուն չկա, այս այդ նույն դրա ապացույցն է, էլի, հարգելի պարոն, անունը չի, չեմ ուզում անունը տամ, ծաղտել երևի հասկացաք, հա, չկա, այնա, բարի ախորժակ տղեկ։ Բոլոր սովածը հաշունի ուտելու խնդրում համեցեք մեր մոտ, ում զենքը չի կրակում, համեցեք մեր մոտ։ Մենք կհոգանք բոլորի կարիքները։ Մենք լավ մասնագետներում ենք։ Այո։ Ապելավոր գրտուշն ալ առաշտո է դա։ Մենք բաժակով ենք։ Մի խոսքով սենց է, ժողովուրդ ջան, կուշտ ենք, լավ ենք, ձիք ենք, պինդենք, զենքել ունենք, շորել ունենք, ամեն ինչ էլ ունենք։ Կարենն էլ լիստի գալիս չի վախում, կզի։ Աբսոլյուտնա։